հավի տենական անունը։ Շնորհակալ ենք այսօրվա համար, որ Տիրոջ սրահների մեջ ենք եւ պիտի փառաբանենք ու երկրպագենք Տերերի Տիրոջը։ Ուզում ենք այսօր ուզում եմ կարդալ 27-րդ առակած 27-րդ գլուխը։ Մի բարձենա վաղվա օրը, որ որովհետև չգիտես, թե օրը ինչ կծնի։ Թող քեզ ուրիշը գովի և ոչ թե քո բերանը, օտարը և ոչ թե քո շրջունքները։ Ծանր է քարը և բեռ ունի ավազը, բայց հիմարի բարկությունը երկուսից էլ ծանր է։ Բարկությունը անկութ է և ցասումը հեղեղասար, բայց ով կարող է կանգնել նախանձի առաջին։ Լավ է հայտնի հանդիմանությունը, քան թե ծածուկ սերը։ Անկեղծ են բարեկամի տված վերքերը, բայց առատ են ատողի համբույրները։ Կուշտ անձը կող է տալիս մեղրախորիսը, բայց սոված անձի համար ամեն լեղի բանը քաղցր է։ Ինչպես որ իր բույնի սթափառական եղած թռչուն է, այնպես էլ իր տեղի սթափառական եղող մարդը։ Յուղն ու խունկը ուրախացնում են սիրտը, նաև ընկերի քաղցր խոսքը մտերիմ խոսքով, խրատով։ Քո բարեկամին և հորդ բարեկամին մի ձգիր, և երկորդ տունը մի գնա քո նեղության օրը, լավ է մոտիկ հարևանը, քան թե հեռու եղբայրը։ Որդյակս, իմաստուն եղիր և սիրտը ուրախացրու, որ ես կարողանամ պատասխան տալ ինձ անարգողին։ Խորագետը տեսնում է չարիքը և իրեն պահում, բայց պարզամիտները անց են կենում վնասվում։ Առ նրա հանդերձը, որ երաշխավոր է դարել օտարին, և գրավ պահիր նրան օտարի փոխարեն։ Ով որ առավոտանց կանուխ իր դրացին բարձր ձայնով օրհնի, սա նրա համար անես կհամարվի։ Անդադար ծծլոցը, անձրևոտ օրը և կռված էր կինը իրար նման են։ Ով որ նրան ծածկի, քամի է ծածկում, և նրա աջ ձեռքից յուղը ձայն կտա։ Երկաթը երկաթով է սրվում, և մարդը սրում է իր ընկերի երեսը։ Թզենին պահողը կուտե նրա պտուղը, և իր տիրոջ պահպանողը կպահվի։ Ինչպես ջրում երեսն է երեսի դեմ, այնպես էլ սրտի մեջ մարդը մարդի դեմ։ Դժողքը և կորուստը չեն կշտանա, նույնպես չեն կշտանա և մարդու աչքերը։ Հալոցը արծաթն է փոխում և քուրան ոսկին, նույնպես էլ մարդը իրան գովասանով բերանը փոխի։ Եթե հիմարին թակով ծեծես, կորկոտի հետ սանդի մեջ, նրա հիմարությունը նրանից չի հեռանա։ Լավ հոգտար քո ոչխարներին, ուշ դարձրու քո հոտերին, որովհետև հարստությունը մշտնջավոր չէ և թագը տևող չէ դարես դար։ Կանաչը կբուսնի և խոտը կերևա և կժողովեն սարերի խոտերը։ Կառները հագուստի համար են և դաշտին դին են նոխազները։ Եվ բավական այծիկատ կլինի քեզ կերակրելու և տունդ կերակրելու համար, նույնպես և ապրուստ քո աղախինների համար։ Ամեն։ Սիրտս պատրաստ է, ով Աստված, սիրտս պատրաստ է, պիտի երգեմ ու սաղմոս պիտի ասեմ, արթնացիր, ով իմ թագ, արթնացիր, ով տավիղ և քնար, ես կանուխ պիտի արթնանամ, և քեզ ժողովուրդների մեջ պիտի գովեմ, և սաղմոս պիտի երգեմ քեզ ազգերի մեջ, որովհետև մեծ է քո ողորմությունը մինչև երկինք, և ճշմարտությունը մինչև ամպերը, երկնքի վրա բարձրացիր, ով Աստված, քո փառքը բոլոր երկրի վրա թող լինի։ Հալելույա։ Սիրտս պատրաստ, կարող ենք իրար հետ ճանապարհ պատրաստենք մեր տիրոջ գալստյան համար, ասենք սիրտս պատրաստ է, ով Աստված, քո գալստի համար, ուզում ենք երկրպագել և բարձրացնել քեզ տեր, մեծարել քո հզոր անունդ, փառաբանել քեզ, բարձրացիր, ով Աստված, քո տան մեջ, և թող քո թարքը երևա, թող քո հոգին իջնի այսօր, այս վայրի մեջ։ Go.
vorov hetev na parko paravoriale amen piti yelchen yev paravanen keste ko tavo kochnachi ko zhogovrti beranits aisor yev havitian Yeah.
ուրիշ ոչ մի իշխան, չկա ուրիշ ոչ մի տեր իմ սրտի մեջ, դու ես իմ տերը եւ Աստվածը։ Հալելույա, շնորհակալ եմ քեզանից, փառք եմ քեզ տալիս, շնորհակալ եմ, երբ որ ամեն բան լավ է քո կյանքում եւ հարաբանում ես տիրոջը, բայց երբ որ պահեր են գալիս քո կյանքի մեջ, երբ որ ջրերով ես անցնում, երբ որ կրակներով ես անցնում, այդ ժամանակ ինչպես է քո արձագանքը քո տիրոջը։ Շատ մարդիկ կային, որ եկավ այդպիսի պահեր իրանց կյանքի մեջ, բայց նրանք ընտրեցին փառաբանել տիրոջը եւ հրաշ կատարվեց նրանց կյանքի մեջ։ Աստծո խոսքն ասում է, եթե ջրերից անցնես, ջրերը պիտի քեզ չընդունեն, եթե կրակների միջից էլ անցնես, ոցը քեզ պիտի չայրի, եւ սա իրականություն դարձավ շատ շատերի կյանքի համար, երբ որ Մովսեսը կանգնած էր ջրերի առաջ, ժողովուրդը սկսեց դժգոհել եւ խրտնջել, բայց Մովսեսը մի բան ասեց. Մի վախեցիր, սպասեք եւ տեսեք տիրոջ փրկությունը, որ այսօր պիտի անեք ձեզ, որովհետեւ այսօր ինչ որ տեսնում ես, հավիտյան պիտի չտեսնես։ Սիրելիս, այս խոսքը ուզում եմ վերցնես հենց քո կյանքի համար։ Եթե նեղության մեջ ես, եթե ջրերի առաջ ես կանգնած, Աստծո խոսքը ասում է՝ մի վախեցիր, սպասիր եւ տես տիրոջ թրկությունը, որ այն ինչ որ այսօր ես տեսնում, հավիտյան պիտի չտեսնես, որովհետև Տերը քեզ համար հրաշք պիտի անի, որովհետև Տերը քեզ համար ջուրը պիտի բացի, որ անգամ ջրերի միջով էլ անցնես, բայց պիտի չթրջվես։ Հոբնանը կեպի փորում սիրելի շատ մեծ նեղության մեջ էր, բայց նա ընտրեց փառաբանել եւ օգնել տիրոջը, եւ մի ամբողջ քաղաքի կյանք փոխվեց։ Միսակ Սեթրակ Աբեդնակովը կրակի մեջ էին, վառվում էին, բայց նրանք ընտրեցին փառաբանել տիրոջը, եւ մարդիկ տեսան հրեշտակի իրանց կողքի, որ կրակի ոնցերը չայրեցին նրանց։ Դավիթը, երբ որ մահվան շունի ձորով էր անցնում, նա ընտրեց սաղմոսել եւ փառաբանել տիրոջը։ Եկ այսօր ես եւ դու մեր դժվարությունների մեջ, մեր նեղ կյանքի մեջ, այսօր ընտրենք օրհներգել եւ փառաբանել տիրոջը, եւ կտեսնես, որ հրաշք կկատարվի, եւ կտեսնես, որ ջրերը կճեղքվեն, եւ կտեսնես, որ կրակները քեզ չեն այրի, որ մահվան շուքի ձորը քեզ համար կերած աղբյուրի կփոխվի։ Hon har ett stort
Ce-am
Oh,
kohokin galise, o kohokin galise norokelu, o kohokin galise yaktalu, o kohokin galise mes nora norbaner somorotselu hamar, shnorakarete kom mkhitarich hoku hamar, vor hets ima gortsume mer sarteri mech, vor hets ima nor patmutyun e gtsum im yer kontanki mech. Yeah, super.